Ես էլ ասում եմ, եթե իրեն քրեական գործ կա, ես գիտեմ իրեն քրեական գործ կա, երկրորդ, երրորդ քրեական գործ, հարուցողի մեր, դե ասա լո հարուց է, ու իրան էլ ասա ջանգիրյան ասպել, գրամարի ես ասում եմ, այդ ալո բանց կա, հլը մի բան էլ ասում էլի, իսին նրնա կամիշ պաշտում է, հլը մի ատանձի ասում է, ինչ է, դե վսյո, ես էտի պտի հոնե բետի վզին դրացա,